Այժմ տեսնենք ինչ է սպասում 2024 թվականի ապրիլի 8-ին արևի խոյհամաստեղության հովանավորության տակ տեղի ունեցող արևի խավարման ժամանակահատվածում ձուկ համաստեղության տակ ծնված մարդկանց։ Սիրելի ձկներ, ճիշտ է, արևի խավարում է, բայց ձեր կյանքի մեջ առաջընթաց է։ Ձեր կյանքի մեջ նոր հնարավորություններ է, նոր ձեռքբերումներ է, հնարավոր է նոր մասնագիտական դասընթացներ, հնարավոր է ձեր պաշտոնի մեջ բարձրացում, աշխատավարձի բարձրացում, հնարավոր է ձեր տան մեջ երեխայի, կնոջ, ամուսնու աշխատավարձի բարձրացում, հնարավոր է երեխայի ծնունդ, հնարավոր է երեխայի ամուսնություն։ Գիտեք ինչ, սիրելի ձկներ, այս արևի խավարման ժամանակ ձեր կյանքի մեջ երազանքների, նպատակների լուծման ժամանակահատված է լինելու։ Երազանքների, նպատակների լուծման համար քարը քարի վրա դնելու ժամանակահատված է լինելու։ Ձեր անձնական ոլորտում, եթե խնդիրներ կան, այդ խնդիրները լուծվելու են։ Այս արևի խավարումը միայն դրական էներգետիկայով է ազդելու մեր սիրելի ձկների կյանքի բոլոր ոլորտների վրա։ Ահա ինչ է սպասում 2024 թվականի ապրիլի 8-ին խոյ համաստեղության հովանավորության տակ տեղի ունեցող արևի խավարման ժամանակահատվածում կենդանակերպի յուրաքանչյուր նշանին։ Սիրելիներս, ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում։ Ես Երևանում եմ, կարող եք զանգել, ժամ պայմանավորվել այցելել, ես այցելուներ ընդունում եմ իմ տանը, նաև աշխատում եմ օնլայն տեսազանգի միջոցով։ Իմ բոլոր եթերները պահպանվում են իմ YouTube-յան ալիքներում, Instagram-ում, Facebook-յան ալիքներում, Odnoklassniki-ում, Կոնտակտում, TikTok-յան ալիքներում։ Գրանցվեք, որպեսզի ինֆորմացված լինեք։ Ձեր գրանցվելը, ձեր դրված սրտիկները, լայքերը, նշաններն էլ դրանք էլ ինքնըստինքյան իմ այս կանխատեսումների տված ձեր էներգիայի վարձահատուցումն է, խորհուրդ եմ տալիս ակտիվ եղեք, այլ ոչ պասիվ։ Այսքանը, սիրելիներս, հաջողություն, ցտեսություն։